ես վախենա, ուրիշ բիզնեսով կզբաղվենք, մի բան կանենք, ես մեր բանը չի արդենի։ Ալո, հա, չէ, չտունեցինք, ասեցին շատ մարավը։
Դա ի՞նչ է։ Չհասկացա։ Բա ի՞նչ ես վախեցի այդ մարդկանց կամարի տեսնել։ Լավ գազար է, զարդար էլ է մեր բազար է, ադամ չունի ստարկից, ադամ չմենաս հոգուտ պարդագան, ադամ չունի ստարկից, ադամ չմենաս հոգուտ պարդագան. Դնամ էր ձս սանի գազար, աշուն եկավ քաշի բազար, դնամ էր ձս կենի գազար, աշուն եկավ քաշի բազար, կիլոնարիմ հարյուր հազար, շոկոլատ ես դարել գազար, կիլոնարիմ հարյուր հազար, շոկոլատ ես դարել գազար. Հասի կիլոն մեկ ու իսուն, գազարի կիլոն երկուս ու իսուն,